Բարև ձեզ, եթերում լուրերի հերթական թողարկումն է, ես Մերիներ Սիսյանն եմ։ Պաշտպանության նախարարությունը հերքել է սահմաններին լարվածության եւ կրակոցների մասին սոցցանցերում եւ տարբեր լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունները։ Մասնավորապես լուրերեն շրջանառվում, թե իբր Իջևանի ու Շամշադինի ճակատային հատվածում թուրք-ադրբեջանական ծանր տեխնիկայի կուտակումներ են, Տավուշի 3-րդ բանակային կորպուսում տագնապ է հայտարարված։ Պաշտպանության նախարարությունը հորդորել է զերծ մնալ ապատեղեկատվություն տարածելուց։ Մամուլում Երևանից նաև տեղեկություններ են տարածվում, թե Տավուշի մարզի Ազատամուտ համայնքում ադրբեջանցիները սահմանային չափագրումներ են կատարում։ Սա ևս ապատեղեկատվություն է։ Մարզպետը վստահեցնում է, կյանքը Տավուշում ընթանում է բնականոն հունով, սահմանին էլ աննախադեպ հանգստություն է, որևէ պատճառ չկա անհանգստանալու, լուրերին հայտնել է Հայկ Չոբանյանը, հավելելով նման կեղծ ինֆորմացիայի տարածումն անհետևանք չպետք է մնա։ Ցավում եմ հատկապես դրա համար, որ մեր ժողովուրդը, որ հանգիստ իր գործով էր զբաղված, այսօր ալեկոծված է։ Իհարկե, երեկ մենք փորձեցինք առավելագույնս հանդարտացնել ժողովրդին և մեր պատասխանը հնարավորինս հստակ և ճշգրիտ ձևով տալ այդ մարդկանց, ովքեր որ այդ խժդժությունները ուղակի գցել էին ամբողջ մեդիադաշտ, բայց կարծում եմ, որ սա չի կարող անհետևանք լինել։ Սա անհետևանք չի կարող լինել և ժողովրդի տրամադրությունների առումով, և գործի անհաջողության առումով, հա, որովհետև մենք հիմա ավելի քիչ հանգստություն և ավելի քիչ վստահություն ունենք մեր քայլերի անելու, և անհետևանք դա չպետք է լինի նաև այդ մարդկանց պատասխանատվության կանչելու առումով։ Մեկ անգամ գոնե մինչև վերջ մենք պետք է գնանք պատասխանատվություն հրավիրելու, պատասխանատու լինելու առումով, որտեղ, ինչպես գիտեք, սա առաջի անգամը չէ, որ այս թեման դրվում է շրջանառության մեջ, բայց այսպես հուշկու և այսպես ստախոս և լկտի ձևով երբեք չէր եղել։ Այսօր Ադրբեջանի վերահսկողության տակ անցած շրջաններում նախատեսված որոնողական աշխատանքները մառախուղի պատճառով չեղարկվել են։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, եթե եղանակային պայմանները թույլ տան, որոնումները կշարունակվեն վաղը։ Զինադադարից հետո մինչև օրս հայտնաբերվել է 1490 աճյուն։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի անդամ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը Թվիթերի իր էջում անդրադարձել է հայ գերիների խնդրին։ Նա գրել է, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանը մարդու իրավունքների կոպիտ խախտումներ է թույլ տվել։ Նրանք շարունակել են ձերբակալել հարյուրավոր հայերի, խախտելով միջազգային իրավունքը։ Ես անձամբ խոսել եմ Բայդենի վարչակազմի հետ, որպեսզի անհապաղ լուծվեն այդ խնդիրները, գրել է Ֆրենկ Փալոնը։ Այսօր մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը։ Այս տոնն ավելի քան 1 դար արդեն նշվում է։ 1857 թվականի մարտի 8-ին Նյու-Յորքի կին տեքստիլագործերն իրենց իրավունքի պաշտպանության համար քայլերթով անցնում են քաղաքի փողոցներով, բողոքելով ցածր աշխատավարձի ու աշխատանքային վատ պայմանների դեմ։ Կես դար անց Նյու-Յորքում ակտիվիստները հիշում են տեքստիլագործների բողոքերթը եւ 1908-ի մարտի 8-ին կանանց իրավունքների պաշտպանության համար ցույց կազմակերպում։ Հայաստանում կանանց նվիրված 2 տոն ունեն ենք մարտի 8-ն ու ապրիլի 7-ը՝ Սիրո, Գեղեցկության և Մայրության տոնը։ Այսօր մեկնարկում է նաև կանանց ոչ պաշտոնական միամսյակը։ Օրը սկսվել է շնորհավորանքներով։ Կանանց տոնական ուղերձներ են հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Արմեն Սարգսյանը, ամենայն հայոց կաթողիկոսը։ Կանանց միջազգային օրվա արդիվ շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Տոնը մեր հանրության շրջանում նշվում է առանձնակի ջերմությամբ, ինչը վկայում է մեր հանրության մեջ կանանց առանձնահատուկ դերի և ունեցած անգնահատելի ներդրման մասին։ Կառավարության ղեկավարը ուղերձում նշում է՝ «Գլուխ է խոնարհում մեր զինծառայող և կամավոր կանանց հիշատակի առաջ, ովքեր 44 օրյա պատերազմի ընթացքում իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքին»։ Ակնածանքի խոսքեր եմ ուզում հղել մեր այն կանանց, որոնց հերոս զավակները, ամուսիններն ու եղբայրներն Արցախյան պատերազմում ընկան հերոսաբար։ Ջերմորեն շնորհավորում եմ նաև այն կանանց, որոնց որդիները, ամուսիններն ու եղբայրներն այսօր էլ կանգնած են սահմաններին ու շարունակում են իրենց հայրենանվեր ծառայությունը, ու նաև այն կանանց, որոնք հենց իրենք են կանգնած եղել կամ այսօր էլ կանգնած են հայրենիքի պաշտպանության առաջնագծում։ Ըստ Փաշինյանի կարևոր է արձանագրել, որ մեր երկրում դեռ շատ անելիքներ կան կանանց դերի բարձրացման, հավասար իրավունքների և հավասար հնարավորությունների ապահովման համար։ Վարչապետի խոսքով կանանց շնորհիվ պահպանվում են նաև ազգային լավագույն ավանդույթները, ամուր հայկական ընտանիքը։ Մեր պատմության ընթացքը ցույց է տվել, թե ինչքան ուժեղ է հայ կինը, մեր վերածննդի խորհրդանիշը, իր ուղերձում ասում է հանրապետության նախագահը։
Պատահական չէ, որ մեր արժեհամակարգում կնոջ հանդեպ վերաբերմունքը սիրո, հարգանքի ու մեծարանքի վրա հիմնված խոր արմատներ ունի, իսկ ամենից առաջ կինն ընտանիքի եւ օջախի ջերմությունն ու ամրությունն է, ոգևորության ու ներշնչանքի աղբյուր։ Հաջորդ բարեմաղթանքը կանանց հղում է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Անփոխարինելի է կնոջ դերը ընտանիքի ամրության, քրիստոնեական արժեքներով եւ հայրենիաց ավանդներով մեր զավակներին կրթելու գործում։ Հետ պատերազմյան այս դժվարագույն օրերին, երբ մեր երկիրը շարունակում է փոթորկվել ներքին ու արտաքին մարտահրավերներից, վստահությունն ունենք, որ մեր ժողովուրդը վերստին իր խաչի ճանապարհը պիտի հասցնի մինչև հաղթական հարություն։ Կանանց տոնի արթիվ շնորհավորական ուղերձներ են հղել նաև բարձրաստիճան մի շարք պաշտոնյաներ։ Եվրամիության դրամաշնորային ծրագրով Հայաստանի երկու քաղաքները Գյումրին ու Վանաձորը կզարգացնեն ենթակառուցվածքները։ Դրամաշնորից 2.700.000 եվրո կուղվի Վանաձոր, համայնքում նախատեսում են լուծել տրանսպորտի և աղբահանության հիմնախնդիրները։ 4.3 միլիոն եվրո Վանաձորում ենթակառուցվածքները զարգացնելու համար։ Եվրամիության հետ դրամաշնորային պայմանագիրը կնքվեց նախորդ տարվա վերջին, նախատեսում են քաղաքի ներքին երթուղին սպասարկող 4 էլեկտրամոբիլ ձեռք բերել, եւս 2 էլեկտրական ավտոբուս միջհամայնքային երթուղին սպասարկելու համար։ Դրանք կունենան նաեւ տոմսավավերացման էլեկտրոնային համակարգ։ Ժամանակն է, որ ինովացիոն նոր տեխնոլոգիաները նաև Վանաձորի սպասարկման ոլորտներ մուտք գործեն, և մենք աստիճանաբար կարողանանք ձերբազատվել մեծ քաղաքներ այցելելու այդ սինդրոմից, ծառայությունները կարողանանք բարփակենք Վանաձորում, որպեսզի վանաձորյան տնտեսության վրա նաև էֆեկտիվ նշանակություն ունենա մեր կատարած գործողությունները։ Քաղաքի համար առաջնահերթ կարևորություն ունեցող հասարակական տրանսպորտի հիմնախնդրից բացի նաև քաղաքի մաքրության հարցն են լուծելու։ Նախատեսվում է ձեռք բերել ավլող մեքենա, մամլիջ, մաքրող ախտահանող սարք, ինչպես նաև 300 աղբարկղ աղբը տեսակավորելու համար։ Թափոնների խնդիրն էլ կլուծեն պլաստիկի վերամշակման հոսքագծի միջոցով։ Ամենակարևորը, որ մեզ համար նշանակություն կունենա թե արտադրական, թե նաև քաղաքի կարիքներին ապահովելու համար, դա հոսքագծերն են, աղբի վերամշակման, այսինքն հիմնականում պլաստիկի վերամշակման, և այդ պլաստիկի վերամշակումից շինանյութեր ստանալու հոսքագծեր ենք ձեռք բերելու։ Դաշին քանուն կայուն և կանաչ կառավարման ծրագիրը Վանաձորի քաղաքապետարանը մշակել է Գյումրի և Լեհական Պիլա քաղաքների հետ, այն կիրականացվի մոտ 3 տարվա ընթացքում։ Դաթե Հակոբյան, Կարյուն Ասլանյան, լուրերի համար։ 1988-ի սարսափելի երկրաշարժից հետո Շիրակի Արեգնադեմ գյուղը դպրոցի շենք չունի։ Տասնամյակներ շարունակ այստեղ մի քանի սերունդ է մեծացել հույսով, որ շուտով կրթությունը շարունակելու են բարեկարգ դպրոցում։ Երազանքի իրականացումն այսօր ավելի քան իրական է, մի քանի ամսից կսկսվի նոր շենքի շինարարությունը։ Գյուղում լավատես են համոզված, 2022-ի սեպտեմբերի 1-ը դիմավորելու են նորակառույց ըստ անհրաժեշտության կահավորված դպրոցում։ 1988 թվականին, երբ գյուղը վերակառուցեցին, Արեգնադեմի միջնակարգ դպրոցին բաժին հասավ 3 տուն իրար հարևանությամբ, հարմարեցրեցին որպես դպրոց ու խոստացան 2-3 տարում նոր շենք կառուցել։ Խոստումը, սակայն, ավելի քան 30 տարի փոխանցիկ ծրագիր դարձավ։ Տներում հարմարեցված դասասենյակներում նավթի վառարանի կողքին մի քանի սերունդ է կրթվել։ Համարյա այդպիսի տարի չունենք, որ բարձրագույն չընդունվեն, մարզիկներ ունենք նաև շատ լավ չնայած պայմաններին, հանրապետական մրցումներին հաղթողներ, քաղաքայինում հաղթում ենք։ Դասասենյակների թիվը փոքր է, դասարանները կոմպլեկտավորվում են։ Գյուղում կան ընտանիքներ, որոնք երեխաներին դպրոց են ճանապարհում Ամասիա Գյումրի, չնայած այս ամենին դպրոցում աշակերտների թիվն աճել է։ Հիմա 44 աշակերտ ունենք, այսինքն հուսահատենք 52-ս կլինի և աճելու միտումներ ունեն։ Բարեկարգ շենք ունենալու հույսը դպրոցում և գյուղում չեն կորցնում, չնայած որ 2020 թվականի կորոնավիճակագրությունը և պատերազմը զգալի վնաս հասցրեց տնտեսությանը, ծրագրերը չեն փոխվել, ասում է դպրոցի տնօրենը և հավելում՝ մարտին շին մրցույթ է նախատեսված։ Մոդուլային դպրոց է, 6 դասասենյակներ են, համակարգչային դասարանով, գրադարանով, ռազմագիտության կաբինետով, նորմալ շատ լավ դպրոց է։ Շենքը դպրոցից քիչ հեռու կկառուցվի գյուղի կենտրոնում, գյուղապետն ասում է նախագիծը տեսել է, հավանել։ Գյուղում գազ չկա, նոր շենքում նաև ջերուցման հարցը կլուծվի արևային կայանի կառուցմամբ։ Տարածքը, այս տարածքն է, մրել ենք այս տարածքը, նախ ազատ է, երկրորդ մրել ենք կենտրոն, որ ասենք երեխաները դուք տեսաք, որ գյուղը բավականաչափ մեծ գյուղ է տարածքով,
կենտրոնն կնդրեն, որ հարմար լինի։ Դպրոցը կկառուցվի 100 աշակերտի համար։ Հույս ունեմ, որ բնական աճը արեգնադեմում կպահպանվի։ Կառավարությունը պետք է ֆինանսավորի մոտ 600 միլիոնի կարգի է, որը շոտով է։ Շատ հանդիր դպրոց կունենանք, սպորտ դահլիճով, ջերուցումով։ Մինչև դպրոցը 100 աշակերտի հասնի, դասասենյակներից 2-ը կօգտագործեն որպես մանկապարտեզ, լուծելով նաև մինչև 6 տարեկանների հարցը։ Ըստ նախնական պլանի շինարարությունը կսկսվի ամռանը, մինչև 2022-ի սեպտեմբեր կավարտվի։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 337 նոր դեպք 2465 թեստից։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 175016-ի։ Առ այսօր արվել է 753705 թեստ։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 4 քաղաքացի, մահացածների թիվը 3225 է։ Գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 4 դեպք, նման դեպքերի թիվը 829 է։ Մեկ օրում առողջացածների թիվը 170 է, ընդհանուր առողջացածների 964954, փաստացի բուժվողներին 6008։ Հայաստանում կորոնաթվերը շարունակում են աճել ու արդեն գրանցվել են դեպքեր, երբ որոշ ժամանակ առաջ վարակված քաղաքացիների թեստը կրկին դրական է։ Դրանք կրկնավարակի դեպքեր են, թե մարդիկ COVID-ի նոր մուտացված տեսակն են օրգանիզմ թողնել, մասնագետները դեռ հետազոտում են։ Քաղաքացիների նվազած զգոնության ու կորոնաթվերի մասին Ռուզաննա Վարդերեսյանի ռեպորտաժը։ Կանայք կարող են շարունակել տնտեսել դեկորատիվ կոսմետիկայի և հատկապես վառ գույնի շրթներկի գումարը։ Անիմաստ ծախս է, Հայաստանում կորոնավիրուսի թվերը գնալով աճում են, առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ շարունակում է հորդորել. «Կրիր դիմակ, փրկիր կյանքեր»։ Իդեպ փրկելու և փրկվելու մասին։ Եթե դիմակը կրում ենք այս կողմով, սպիտակ կողմով, նշանակում է պաշտպանում ենք ինքներս մեզ վարակվելուց։ Առաջին րոպեներին բոլորն էլ կմտածեն, ուրեմն կրելու ճիշտ ձևը սա է, սպիտակ կողմը դուրս, բայց առավել գրագետ մոտեցումը մասնագետների հավաստմամբ այն է, որ բոլորս համատարած կրենք կապույտ կողմով, որպեսզի բոլորը բոլորից պաշտպանված լինեն։ Անգամ վարակված առողջացած լինելը երաշխիք չէ, որ նորից չեք վարակվի։ Նոր ինֆեկցիոն հիվանդանոցի տնորենը փաստեց կրկնավարակներ ունեն, այսինքն դեռ պարզ չէ այդ քաղաքացիները COVID-ի նոր շտամով են վարակվել, հինը դեռ օրգանիզմից դուրս չի եկել, թե երրորդ տարբերակ կա։ Ամեն դեպքում նույն քաղաքացին երկրորդ անգամ դրական թեստով հայտնվել է հիվանդանոցում։ Մինչև պատվաստանյութը Հայաստան կհասնի, համաճարակային իրավիճակը կայուն պահելու գործիքները ոչ դեղորայքային պաշտպանիչ միջոցներն են, պարզաբանեց առողջապահության համաշխարհային կազմակերպության Հայաստանի գրասենյակի ղեկավարը։ Մենք կարող ենք փորձել վերահսկել իրավիճակը՝ դիմակներ կրելով, ֆիզիկական հեռավորություն պահպանելով, ձեռքերի հիգիենայով, փռշտալիս կողքի թեքվելով և դեմքը ծածկելով։ Վերջին 2 շաբաթում Հայաստանում կորոնավիրուսով վարակման դեպքերը նախորդ 14 օրվա համեմատ աճել են 55%-ով։ Եթե մենք հունվար, փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Առողջապահության նախարարությունը սկսեց հագեցնել COVID հիվանդների համար նախատեսված մահճակալային ֆոնդը։ Այս պահին արդեն կա 865 ծավալված մահճակալ, որից 808-ը զբաղված է։ Առաջիկայում մահճակալների թիվը կավելանա, հայտարարեց նախարարը և հորդորեց. «Եթե չենք ուզում, որ նորից սահմանափակումների վերադառնանք, պետք է սահմանված կանոններին հետևենք»։ Մարտի 8-ի հետ կապված մենք ունենալու ենք բավական շարժի ավելացում և առևտրային կենտրոններում և հյուրատներում, ուստի խնդրում եմ, հորդորում եմ և վերահսկողական մարմիններին էլ առանձնակի ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որ տրանսպորտում, առևտրային կենտրոններում, հյուրատներում հստակ հսկողությունը իրականացվի։ Նոր ինֆեկցիոնը, որ վաղուց բնականոն ռեժիմով էր աշխատում, կրկին վերադառնում է COVID-ով հիվանդների ընդունում, ախտորոշում, բուժում ռեժիմին։ Մեր նկարահանման պահին այստեղ ընդամենը 4 մահճակալ էր ազատ։ Վերջին օրերին կորոնավիրուսային վարակի թվերի ավելացման հետ կապված մեր ծանրաբեռնվածությունը կտրուկ աճեց։ Օրինակ մոդուլային բաժանմունքը, որը 21 թվին արդեն փակել ենք, էլ չենք օգտագործում, բացեն չունենալու պատճառով, էլի վերաբացել ենք և այս պահին ինքը ամբողջովին լիքն է։
Ճիշտ է, ոլորտի պատասխանատուները արագ տեմպերով պայմաններ են ստեղծում, որպեսզի վարակի արագ տարածման դեպքում հիվանդները հոկտեմբեր-նոյեմբերի նման տանը չսպասեն, մինչև մահճակալ ազատվի, բայց եթե նույնիսկ բոլորին ժամանակին կարողանան տեղավորել, մասնագետները հիշեցնում են, վարակվածների 20%-ի մոտ հիվանդությունը ծանր է ընթանում, 5%-ը հայտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Եթե նախկինում մենք խոսում ենք տարիքով պացիենտների մասին միայն, ովքեր ծանր են տանում, խոսում ենք, որ երիտասարդները ոտքի վրա են տանում, նույնիսկ չեն էլ իմանում, որ կովիդով հիվանդ են, հիմա մեծ թվով ծանր և ծայրահեղ ծանր պացիենտներ ունենք, ովքեր 60-ից երիտասարդ են, 40-ից երիտասարդ են ունենում ծանր ընթացքով։ Այստեղ հոսպիտալացվում են համեմատաբար ավելի կայուն վիճակում գտնվող պացիենտներ, բայց բոլորի մոտ հոսպիտալացման ընթացքում հնարավոր է նաև բացասական դինամիկայի զարգացում։ Այս պահին պարկած հիվանդներից 6-ը ծանր վիճակում են, ովքեր ստանում են նաև թթվածնային թերապիա այստեղ պարկած, մնացած բոլորը գտնում են միջին ծանրությունից դեպի ծանր անցման ընթացքում։ Թվերի այսպիսի աճը մասնագետները պայմանավորում են նաև պատերազմի ժամանակ մարդկանց զգոնության թուլացմամբ, ինչը պատերազմից հետո էլ այդպես մնաց, ժամանակն է թե զգոնությունը, թե համակարգի պատրաստվածությունն ուժեղացնելու։ Պացիենտների թվի պակասին հետ միասին թթվասնի կայանը կանգնացրեցինք, որտեղ մեծ հոսանքի ծարս էր ու իմաց չուներ աշխատելու, բայց էլ 3 օր առաջ ստիպված վերաբացել ենք, էլ իր ամբողջ զորությունով ինքը աշխատում է։ Կարելի է ասել, որ սա COVID-ի բռնկման 3-րդ ալիքի սկիզբն է։ Անհրաժեշտության դեպքում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նորից մասնագետների խմբեր կուղղորդի Հայաստան, որպեսզի մեր մասնագետներին օգնեն հաղթահարել ճգնաժամը։ Հայաստանի կառավարության հետ մենք գործակցում ենք տարբեր ոլորտներում, սկսած կլինիկական պրոտոկոլներից մինչև բուժանձնակազմի հետ աշխատանք։ Մենք բժշկական թիմեր ենք բերել Մեծ Բրիտանիայից, Իտալիայից, Գերմանիայից, անհրաժեշտության դեպքում նորից կբերենք։ Թե ինչ սահմանափակումներ կկիրառվեն մեր երկրում, պարզ կլինի առաջիկա օրերին վարակի տարածման տեմպից։ Ամեն դեպքում այս շաբաթվա ցուցանիշները մասնագետների կանխատեսածից ավելի վատն էին, և որ ամենամտահոգիչն է, մանկապարտեզից մինչև համալսարան, երեխաների ու երիտասարդների բոլոր տարիքային խմբերում վարակման դեպքերը կտրուկ աճել են։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Այս ժամի համար այսքանը, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 17-ին է։ Հաջողություն։